Արթուր Հայրապետյան ավարտել է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի սցենարական բաժինը։ Այնուհետև լրագրության եւ խմբագրության կուրսերը, տպագրվել է մի շարք գրական ամսագրերում, թերթերում։ Արժանացել է գրական եւ լրագրության ոլորտում մի շարք մրցանակների, 3 գրքերի, մի շարք սցենարների, գրական գեղարվեստական հոդվածների, քաղաքական վերլուծությունների, քաղաքական հաղորդումների հեղինակ է։ Հակակոռուպցիոն կայքի գլխավոր խմբագիրն է։ Աշխատում է նաև Մեդիա Հաբ լրատվական կայքում, վարում է Մեդիա Արենա քաղաքական հաղորդումը, որի համար էլ հատուկ մրցանակը տրվում է Արթուր Հայրապետյանին, Ամերիկայի հայ գրողների միության անդամը։ Արթուր Հայրապետյան, ձեր բուռն ծափահարությունները։ Լրագրող, ով կարողանում է ճիշտ ժամանակին հայտնվել ճիշտ վայրում եւ ամենակարևորը՝ դիպուկ խոսքը հասցնել դեպի նշանակետը։ Դե ինչ, հարգելի լրագրող, այսօր ինչ կա չկա Newsfeed-ում։ Ես այսօր ավելի շատ բարձր տրամադրությամբ եմ աշխատում այստեղ ներկա լինել եւ վայելել ձեզ։ Եւ պետք է ընդամենը շնորհակալ լինել գնահատականի համար, Արամին եմ շնորհակալ, շնորհակալ եմ Մեդիա Հաբ լրատվականին, որ ինձ հնարավորություն տրվեց Մեդիա Արենա հաղորդումը սկսել եւ կարծում եմ դեռ երկար կաշխատենք։ Եվ այստեղ է նաև Մեդիա Հաբ լրատվականի գլխավոր խմբագիր Լիա Խոջոյանը, որին ուզում եմ առանձնակի հրավիրել, այստեղ եմ ուզում հրավիրել։ Ծափահարությունները թող չդադարեն, որովհետև աշխարհում երկրորդ մասնագիտությունը այս ժամանակաշրջանում շատ դժվար ու բարդ ուղի է անցնում եւ շատ դժվար է առհասարակ գրիչը չվաճառելը։ Յուրաքանչյուր լրագրող միշտ այդ դիպվածին հանդիպում է։ Այո, ես էլ եմ շնորհակալություն հայտնում, որ գնահատում եք, տեսնում եք, մենք էլ կշարունակենք աշխատել, որպեսզի դուք բոլորը տեղեկացված լինեք։ Շնորհակալություն, շնորհավորում ենք մրցանակի կապակցությամբ եւ իհարկե մաղթում, որպեսզի երբ առավոտյան արթնանում ենք, Newsfeed-ը թերթում միմիայն բարի եւ լավ լուրեր լինեն եւ մեզ մոտ ֆոբիա չառաջացնեն։ Շնորհակալություն։